يرمون يا الروبوت فايل له شد لف زي زميكة يتصنع معي الفايل لا راح أودي يرموني يرموني هاك بوكسينج كمان car mi lo si tap si ti gong ne Alles. Aștepti pe vreo să-i zbici acum. Bare bine, bare bine. Da, du bun să da, այս վերջես պատմեցի ձեզ, թե ինչքան տպավորված է Կոպենհագենի հեծանվային այդ հեղեղով, ու կարող թվա, թե Երևանը հեծանվային քաղաք չի իր ռելիեֆի բերումով, բայց նաև այսօրվա ճամփորդության նպատակն է դա, որ հիմա հեծանիվները իրանց տարբեր արագություններով և փոխանցումային համակարգով այնպիսին են, որ ըստ էության ցանկացած ռելիեֆի համար հարմարեցված են և ցանկացած ռելիեֆում կիրառելի են, և այդ առումով ես ընկալումը, թե Երևանը հեծանվային քաղաք չի և Հայաստանը հեծանվային երկիր չի, կարծում եմ մի քիչ վերակոխման և վերանայման առաժեշտություն ունի, հիմա տեսեք, մտնում ենք բան, Պարոնյան փողոց, հետո Պողոսյանով պիտի բարձրանանք, հիշում է, դե իհարկե վերին հաղթահարեցինք Կոնդից դուրս գալիս, բայց հիմա այն մտնում ենք Պարոնյան և Պողոսյան փողոցներ, որոնք արդեն վերելքի մեջ ենք, հիմա փոխանցումը փոխենք, երկու չորս տանենք, երկու հինգ, ու երկու հինգից կսկսենք, կբարձանանք արդեն Պարոնյանով ու Պողոսյանով ցույց տալու համար, որ հենց խնդիր չկա, պետք է լավ ֆորմայի մեջ լինել, մարզվել, մարզված լինել և հեծանիվները ժամանակակից մեզ այդ հնարավորությունը տալիս են, ընդ որում թանկ չեն, արդեն Պարոնյանը համարյա հաղթահարում ենք, մտնում ենք Պողոսյան, մացուցենք, հազիվ կանաչ լույսը հասցնենք, չկան բնեք երկար, և առավոտյան արթնանալու, որի անգամից աշխատանքային ձեզին մեջ մտնելու, Şatlar ağır bir adam. Bu vazgeçmeyin, ben de hep aynı ben. Şat. Şat bosan. Get set on even.